Եկել եմ զորակցությունս հայտնել մեր Լևիկին Խաչատրյան։ Ինչ ասեմ, ես իրեն էլ ասեցի հենց առաջի օրը, մի կողմից ես շատ ուրախացա իր ակտիվությամբ, որ ինքը անտարբեր չի կարողացել, հա, նստել տանը, նայել այս ամեն ինչը, մյուս կողմից տխրում եմ։ Ամեն դեպքում նստացույցը, երբ որ ինքը իր առողջությանն է, ուրեմն վնասում, չգիտեմ, հորդորում եմ, դադարեցնի։ Նաև պահանջն է հստակ, որպեսզի Ռուբեն Վարդանյանը այնտեղ դադարեցնի։ Գիտեք, ես էլ եմ եղել բանտում, ես գիտեմ, բանտում հացադուլը, ուրիշ բան չես կարող անես, բողոքի ակցիա, հացադուլը բանտում ընդունված է, բայց ազատության մեջ, չգիտեմ, ամեն դեպքում ես զորակցում եմ, հա, եւ Լևիկին, եւ Տիկին Թանդելյանին Մանեին եմ այցելել մի քանի օր առաջ, ինչ ասեմ, միանշանակ այս վիճակը, որ մենք գտնվում ենք, սա այս նվաստացած վիճակը, սա մերը չի, սա մեզ պարտադրված է եւ իսկ այսպիսի ակցիաներով, թեկուզ տարբեր տեղեր, մենք պետք է մեր մեջ ուժ գտնենք եւ դուրս գանք այս վիճակից, մեր ազգին դուրս բերենք այս վիճակից։ Այս ամեն ինչի վերջնարդյունքը պետք է դա լինի։ Ու կապ չունի Ռուբեն Վարդանյանը ադրբեջանական բանտում, ասենք, Լևիկ Խաչատրյանը ստեղ, Մանե Թանդիլյանը, հա, Օպերայում, Ազատության հրապարակում եւ այլն եւ այլն, շատ շատ։ Պարոն Չախալյան, դուք եւս նստացույց եք իրականացնում եւ այս նստացույցերը, հացադուլերը ինչ արդյունքի էին հասնում, ինչ Ուրեմն տեսեք, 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 իրենք կշռելի չեն, որ այդպես տնենք եւ կշռենք եւ ցույց տանք, որ գիտեք ինչ կոնկրետ այս աշխատանքով, ասենք, այս պայքարով Կառավարությունից չեն արձագանքում։ Մեր նստացույցին չէ, չեն արձագանքում։ Նստացույցին չեն արձագանքում, բայց մենք նստացույցի դուրս գալով մենք հայտարարեցինք, որ մեր նպատակն է, որպեսզի հարցը պահենք օրակարգային, եւ տեսակ ժամանակը ցույց տվեց, որ մենք ճիշտ ենք։ Պետք է շատ ավելի շուտ ամեն ինչին արձագանքել, հա, պետք չէր սպասել, որպեսզի Ռուբեն Վարդանյանի, ասենք, խոշտանգված նկարը հայտնվեր համացանցում եւ նոր արձագանքեին, հա։ Պետք է շատ ավելի շուտ եւ այդ խոշտանգված նկարները, ես վստահ եմ, չէինք ունենա մենք։ Բայց հիմա հարցը դա չի, քննադատելու բան չկա։ Կարևորը, որ հիմա տեղերից շարժվել ենք եւ ես ցանկանում եմ մշտապես, մշտապես ուշադրության կենտրոնում պահենք մենք մեր գերիների հարցը։ Շատերին թվում է, թե գիտեք, անիմաստ է ամեն ինչը։ Ես նորից եմ ասում, փակեք այդ բոլոր բերանները, ովքեր որ ասում են, այս ամեն ինչը անիմաստ է։ Բոլոր բերանները, իրենք միայն եւ միայն թշնամու կողմից են, թշնամու ջրաղացին են ջուր լցնում։ Այսինքն ինչ անենք, անիմաստ, եթե մի բանը անիմաստ համարենք, ուրեմն ոչ մի բան չպետք է անենք եւ տունը դիվանը նստելու ենք, հա։ Եվ այսինքն ինչ է ուզածները, որ մենք թշնամին ինչ ուզում է, հա, առանց խոչընդոտի, առանց անգամ աղմուկի, հա, այդպես անելով գա, հա։ Այսինքն մենք մտածենք, հա, պետք է գիտակցենք։ Բոլոր հարևան կլինի, բարեկամ կլինի, ովքեր որ ասում են, այս ամեն ինչը անիմաստ է, այո, տվեք շրխկոցով փակեք այդ բերանները։ Բաքվում նաև, տեսեք, մեր բոլոր գերիները, պատանդները, հատկապես Արցախի ռազմաքաղաքական ղեկավարությունը, նրանց ֆիզիկական կառուցվածքից էլ արդեն հասկանալի է, ինչ կտանքների են ենթարկվում։ Փաստորեն ստացվում է միջազգային կառույցների կողմից ընդունված նորմերը խախտվում է, բայց միջազգային հանրությունը լուռ է։ Ինչու՞։ Դե, գիտեք, մենք ենք միամիտ, որ դեռևս միջազգային հանրության հետ սին հույսեր ենք փայփայում։ Ցեղասպանություն ապրելուց հետո մի ամբողջ հատված, հա, կոտորվելուց հետո, 1.5 միլիոն զոհ ունենալուց հետո, մենք դեռևս միջազգային հանրություն եւ այդպիսի, ինչ ասեմ, սին, դրանք սին հասկացողություն են։ Սիրիայում տեսնում ենք ինչ է կատարվում։ Սիրիայում օրը ցերեկով մեր աչքի առաջ ընտանիքներ են մորթվում այդ նույն միջազգային հանրության կողմից, այսպես ասած, դաբրո ստացած իշխանությունները, հա, նույն միջազգային հանրության կողմից։ Ինչի մասին է խոսքը։ Ոչ մի սպասելիք չունեմ։ Բացարձակապես չունեմ։ Այո, ինչ որ մի բան իրանք կարող են անել, այսինքն կարող են այնպես անել, որ Ալիևը արդեն, այսպես ասած, ակնառու ձևով չխոշտանգի։ Խոշտանգումները փորձի թաքցնել, որպեսզի, ասենք, նկարները չհայտնվեն համացանցում։ Այդքանը, ավել բան ես ինքը չի կարող անել։ Եվ այստեղ իրենցից սպասելիքը մեզնից է, մենք միշտ ասել ենք, եւ երբ որ մենք կունենայինք առողջ սերունդ, առողջ սերունդ, հզոր բանակ, գիտություն, հզոր տնտեսություն, այդ ժամանակ մենք մեր հարցերը կարողանայինք լուծել, կլուծեինք, եւ այսինքն սպասելիքը մենք մեզնից պետք է ունենայինք։ Եվ այսօր էլ, եթե ես մի սպասելիք ունեմ, ես մեզնից ունեմ, անկեղծ եմ ասում։ Եվ եթե մի դժգոհություն էլ ունեմ, ես մեզնից ունեմ։ Շնորհակալ եմ։ Ես եմ շնորհակալ։